Մահացել է Հռոմի Ֆրանցիսկոս II պապը։ Այս մասին հայտնում են Վատիկանից։ Նոր պապի ընտրության գործընթացը կոչվում է կոնկլավ, որը լատիներենից թարգմանվում է որպես փակ սենյակ։ Պապի թեկնածուների պաշտոնական առաջադրումներ չեն լինում, ինչպես օրինակ նախագահական ընտրություններում, բայց գործընթացում կան որոշ կանոններ, որոնք ձևավորում են, թե ով կարող է դառնալ Հռոմի պապ։ Շուրջ 1000 տարի է պապ է ընտրվում միայն կարդինալների խորհրդից։ Քվեաթերթիկը քվեատուփ գցելիս կարդինալները երդվում են գաղտնիություն պահել և ընտրել լավագույն թեկնածուին՝ ըստ Աստծո կամքի։ Քվեարկությունը գաղտնի է, յուրաքանչյուր կարդինալ գրավոր ներկայացնում է իր քվեն։ Եթե ընտրվել է պապ, դուրս է գալիս սպիտակ ծուխ՝ ողջ Վատիկանին ու աշխարհին ազդարարելով նոր պապի ընտրությունը։ Մահացել է Հռոմի Ֆրանցիսկոս II պապը։ Այս մասին հայտնում են Վատիկանից։ Նոր պապի ընտրության գործընթացը կոչվում է կոնկլավ, որը լատիներենից թարգմանվում է որպես փակ սենյակ։ Պապի թեկնածուների պաշտոնական առաջադրումներ չեն լինում, ինչպես օրինակ նախագահական ընտրություններում, բայց գործընթացում կան որոշ կանոններ, որոնք ձևավորում են, թե ով կարող է դառնալ Հռոմի պապ։ Շուրջ 1000 տարի է պապ է ընտրվում միայն կարդինալների խորհրդից։ Քվեաթերթիկը քվեատուփ գցելիս կարդինալները երդվում են գաղտնիություն պահել և ընտրել լավագույն թեկնածուին՝ ըստ Աստծո կամքի։ Քվեարկությունը գաղտնի է, յուրաքանչյուր կարդինալ գրավոր ներկայացնում է իր քվեն։ Եթե ընտրվել է պապ, դուրս է գալիս սպիտակ ծուխ՝ ողջ Վատիկանին ու աշխարհին ազդարարելով նոր պապի ընտրությունը։